մեղադրել է, կանգնեք ոտքի։ Դուք նշեցիք, որ հնարավորություն չունեք, եթե գրավ կիրառի դատարանը, գրավի վճարելու հնարավորություն չունեք։ Ավելի շուտ ոչ թե դուք, այլ ձեր պաշտպանները նշեցին դա, իրականությանը համապատասխանում է, թե ոչ։ Համապատասխանում է։ Այսինքն, եթե դատարանը որոշի գրավը փոխարինել, դուք դա չեք կարող։ Չէ, մի բան կանենք։ Եվ մի հարց էլ ձեզ։ Բնակության հասցեն ձեր, որ ասեն, որ դուք Կոտայքի մաս, նայում եք։ Քասախ, հա։ Այո։ Տուն, Ա Հարությունյան 3-րդ փողոց։ Ոնց է կոչվում։ Ա Հարությունյան 3-րդ փողոց։ 3-րդ փողոց, 8/1 հասցեի տունն է։ Ովքեր են բնակվում այդ տանը բացի ձեզանից։ Կինս, երեխեքս։ Ու ծնողներս են Կինը, երեխաները, ծնողները։ Ծնողները ձեր հետ են բնակվում։ Ծնողները երբ որ Հայաստանում են, մեր հետ կարող են լինել, երբ որ Ջավախքում են, ասենք իրենք Ջավախքում են։ Այսինքն երկու տեղն էլ բնակվում են ծնողները։ Հիմա Հայաստանում են, այս պահին Հայաստանում։ Այսինքն այդ հասցեում են բնակվում։ Հա։ Ընտանիքի անդամներն են ձեր համարում։ Ինչ առումով։ Ձեր ընտանիքի անդամներն են, համատեղ են բնակվում։ Այո։ Բարի։ Հասկանալ է։ Դուք Լավ, բարի։ Երեխաները անչափահաս, մեկը ասեցի 9 տարեկան, մյուսը 6։ Մյուսը 10։ Մեկը 10, մեկը 6։ 9։ 9։ Այո, 9 10։ 9 10 տարեկան։ Հա, մեծը 18։ Ուղղակի տարբեր դպրոցներ են գնում, եթե հնարավորություն լինի, որ ասենք գոնե ես կարողանամ կամ տանեմ, կամ ավելի շուտ բերեմ, լավ կլինի։ Մեկը քաղաքապետարանի մոտն է, մեկն է Մոսկովյանի 10-ին։ Այդ տեսեք, ձեր պաշտպանները նաև նշում են, որ ընդունելի չի լինի, որ տնային կալանք կիրառվի։ Սա իրականություն է, թե ոչ։ Եթե դատարանը որոշի, Պատվարժան դատարան։ Այսինքն մեղմացնելու առումով խոսքով ասեմ, Ջավախքում սենց բան գիտենք, էլի նախ ուզում եմ ասեմ, որ ես հպարտ եմ ջավախցի եմ, որ ջավախցի եմ։ Մի քիչ չգիտեմ, ոնց կհնչի, բայց Ջավախքում ասում ենք լախանան էլ ա միշտ էլի, կաղամն էլ ա միշտ չեղած տեղը։ Հիմա բնականաբար, եթե ասենք հիմա ուրիշ այլ տարբերակ չկա, այս պայմաններում այնպես ա որ տնային կալանք ա, դե հիմա ինչ արած։ Հիմա որ դուք որոշեք, որ ես 3 ամիս պետք է նստեմ, էլի պետք է գնամ, ասեմ հնդակ կնստեմ, բայց։ Չէ, ես հարցեր եմ ուղղել, հարցեր եմ ուղղել։ Ինչ եք ցանկանում դուք ավելացնել։ Արդեն պատասխանատու ես պատվարժան դատարան։ Լավ, իսկ երեխաներին ո՞վ է դպրոց ուղեկցում այս Այս ընթացքում։ Ինքնուրույն են դպրոց հաճախում։ Չէ, չէ։ Կինս ա մի կերպ տանում բերում, չգիտեմ, մեծ որդից եթե հարմար ա լինում, այսպես էլ։ Որդին ասեցիք զինծառայող է, ծառայում է։ Սովորում է, սովորում է։ Կինը աշխատում է որևէ տեղ։ Չէ, դե հիմա երեխաներով ամբողջ։ Ընտանիքի ապրուստը ո՞նց են ապրում։ Դե հիմա այս պահին մի կերպ յոլա եմ գնում, մինչև գնամ հասնեմ։ Լավ, բարի։ Լավ, նստեք։ Ինչ եք ցանկանում։